On September 28th, the second day of the war. Սեպտեմբերի 28-ին պատերազմի երկրորդ օրը գաղափար առաջացավ համախմբել կրթական ոլորտի մասնագետներին, գործարարներին, իմ ընկերներին ամբողջ Միացյալ Նահանգներից եւ մտածել, ինչպես կարող ենք օգնել Հայաստանին եւ պատերազմի հետևանքով տեղահանված աշակերտներին։ Ձեռնամուխ եղանք մասնագետների թիմի ստեղծմանը Կալիֆորնիայից մինչեւ Բոստոն եւ Կանադա շատ հայեր արձագանքեցին։ Մենք ստեղծում ենք օնլայն ուղեցույց աշակերտների համար օգնելու լրացնել կրթության բացերը, ստեղծելու ենք շարժական դասարաններ, որոնք կծառայեն աշակերտներին պատերազմի եւ կովիդի հետևանքների պայմաններում։ Աշխատանքը սկսում ենք Գորիսում եւ Կապանում, Լոս Անջելեսից արդեն ունենք ուսուցիչներ, որոնք այնտեղի ժամային գոտու համաձայն գիշերը կդասավանդեն Արցախի երեխաներին։ Այսօրվա դրամահավաքի հասույթով ձեռք կբերենք սարքավորումներ։ Վեց շաբաթվա ծրագրներ են Ամերիկայի բոլոր նահանգներից ունենք ուսուցիչներ, որ կամավորապես ուզում են որ օգնել։ Գլենդելի հանրային դպրոցները, մանավանդ ուսուցչական կազմը եւ նույնպես իրենց հոգեբանները, ուրեմն մենք շատ, այսինքն աշակերտները կարիք ունեն այդ օգնության նույնպես։ Մի կազմ ունենք, մի խումբ ունենք, որ իրենք շատ ակտիվոր են, ուրեմն միտինգներ են վարել եւ իսկապես պատրաստ են, որ իրենց ժամը, իրենց ներդրումը եւ իրենց կամավոր ձևով այսպես ներդրում անել այս ծրագրի։ Երկրորդ փուլը նախատեսում է իրականացնել հենց Արցախում, այնպես որ այս սկզբնական փուլը մենք բոլորս լիահույս ենք, որ շատ հաջող է լինելու, եւ ամենակարևորը մեր արցախահայ աշակերտները, որոնք ժամանակավորապես գտնվում են, ուրեմն, Սյունիքում, հնարավորություն կունենան լիարժեք կրթություն ստանալ։